Հոկտեմբերի լույս 14-ի գիշերը ժամը 4-ի սահմաններում ոստիկանության քանակեր Զեյթունի բաժնի քրեական հետախույզները շրջիկ ծառայություն էին իրականացնում բաժնի սպասարկման տարածքում։ Պարույր Սևակի փողոցում էին, երբ նկատեցին մի Մերսեդեսի մոտ կանգնած 3 տղամարդու, որոնք կասկածելի վարք էին դրսևորում։ Մեքենան կայանված էր փողոցի հարևանությամբ գտնվող չբնակեցված տարածքում երթևեկելի գոտուց դուրս։ Քրեական հետախույզները մոտեցել են տղամարդկանց, որոնցից երկուսն այդ ընթացքում նրանց տեսնելով փախել են։ Պարզվել է, որ Մերսեդեսը տաքսի է, չփախած տղամարդն էլ վարորդը։ Նրա հայտնածով իրեն կանչել էին ապրանք տեղափոխելու, որոշ իրեր արդեն տեղավորել էին մեքենայում։ Քրեական հետախույզները, կասկածելով, որ իրերը գողացված են, Մերսեդեսը տեղափոխեցին ոստիկանության քանակեր Զեյթունի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Մեքենայի զննությամբ հայտնաբերվեցին հեռուստացույց, հեծանիվ, կոնյակներ, օծանելիք, ինչպես եւ դռներ բացելու համար օգտագործվող պարագաներ։ Ոստիկանների կասկածները, որ հայտնաբերված իրերը գողացված են, հիմնավորվում էին։ Նույն օրը ժամը 17:35-ի սահմաններում ոստիկանության քանակեր Զեյթունի բաժինը ահազանգ ստացվեց։ 63-ամյա կինը հայտնում էր, որ կոտրել են որդու բնակարանի մուտքի դռան փականն ու գողացել հեռուստացույց, հեծանիվ, կոնյակներ եւ օծանելիք։ Թալանված բնակարանը Պարուս Սևակի փողոցի թիվ 8 շենքում էր։ Շենքն այն վայրը, որտեղ հայտնաբերվել էր բաժին տեղափոխված Մերսեդեսը, դեմ դիմաց են։ Վարկած առաջ քաշվեց, որ գողացված իրերը տեղափոխվել էին շենքի դիմաց գտնվող չբնակեցված տարածք, որտեղ կողմնակի աչքերից հեռու պետք է տեղավորեին տաքսու մեջ ու հեռանային, բայց տարածքում կողմնակի աչքեր այնուամենայնիվ հայտնվեցին, այն էլ քրեական հետախույզների։ Օպերատիվ հետախուզական գործունեության շրջանակներում ձեռնարկեցին տարաբնույթ միջոցառումներ, որոնց արդյունքում պարզեցին փախուստի դիմաց անձանց ինքնությունները և սկսեցին որոնողական աշխատանքները նրանց հայտնաբերելու ուղղությամբ։ Վարդան Զինագործյանին հայտնաբերեցին նոյեմբերի լույս 3-ի գիշերը 0:30-ին։ Երևանի բնակիչ 41-ամյա Զինագործյանը հայտնաբերվեց Մալացիա Սեբաստիայի, Վանթյան և շրջանային փողոցների խաչմերուկում։ Բերման ենթարկելուց հետո նա ներկայացվել է տարածքային նախաքննական մարմին ու ձերբակալվել։ Շարունակվում են փախուստի դիմաց մյուս անձին հայտնաբերելու միջոցառումները, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։